Իսկ դու կարող ես մեկ ձեռքընթիների դարձնել հնարավորություն։ Հենց այս վստահությամբ Ամալիան տարիներ շարունակ հաղթահարելով տեսողական խնդրի բարդությունները, այսօր պատմում է իր և իր ընկերների հաղթանակի մասին։ Խոսքը հավասար ստարտափի մասին է։ Սա կրթական հավելված է, որի նպատակն է հասանելի դարձնել կրթությունը հաշմանդամություն ունեցող երեխաների համար, մատուցելով դասագրքերի նյութերը պարզեցված և մատչելի տարբերակներով։ Իսկ գաղափարը ծնվել էր մի գեղեցիկ երեկո, ընկերական զրույցի ժամանակ։ 3 տարի առաջ կեսգիշերն անց մի խումբ ընկերներով երբ նստած էինք պատշգամբում և խոսում էինք երիտասարդների խնդիրների մասին, կրթական ոլորտում բարեփոխումների մասին, մի գաղափար առաջացավ, որ պետք է համախմբվենք հավասարության, խտրականության վերացման և բոլորի համար հավասար հնարավորությունների ապահովման գաղափարի շուրջ։ Այսպես հղացավ միտքը, որը կյանքի կոչվեց միայն 1 տարի անց դասավանդիր Հայաստանի կազմակերպած Խարամսիա դասընթացների և հետագայում աջակցության շնորհիվ։ Տեխնոլոգիաների միջոցով, այսինքն հավելվածի միջոցով, հնարավորություն են ստանալու տարական դասարանների աշակերտները ավելի ներառական, ավելի հասանելի, ավելի մատչելի, ադապտացված կրթական կոնտենտին ծանոթանալ և հետ չմնալ իրենց այլ դասարանցիներից, ովքեր որ ավելի ավանդական մեթոդներով և նյութերով են սովորում։ Երեխաներ, մենք տեսնում ենք 3 կապույտ կետ։ Սա 3 միավոր է։ Ժեստերի լեզվով այս և մնացած վիդեոդասերը կարդում է Ալան։ Այսօր ուրախությամբ նկատում է, երբևէ չէր կարող պատկերացնել, որ իր ձայնը կարող է օգնել շատ երեխաների ստանալ մատչելի կրթություն և հետ չմնալ իրենց դասընկերներից։ Շատ տեղ հիշում եմ Ամալիայի առած հետևյալ արտահայտությունը. Ալա, ես ուզում եմ, որ ձայնագրվես դու, որովհետև քո ձայնը շատ սիրուն է։ Իրականում ինչքան Ամալիայի համար սիրուն էր իմ ձայնը, այնքան եւ այդ պահն էր ինձ համար սիրուն, որովհետեւ կյանքումս երբևէ ապրած ամենագեղեցիկ պահերից էր, երբ մտքովդ երբեք չէր անցնի, որ մի օր, մի շատ պատահական օր, քո ձայնը կօգնի հասանելի դարձնել դպրոցական դասերը հաշմանդամություն ունեցող երեխաների համար։ Պարզեցված վիդեոդասեր, ադապտացված աուդիոդասեր և ժեստերի լեզվով վիդեոդասեր։ Այս պահին պատրաստ է հավելվածի դեռևս նախնական տարբերակը։ Ներկայացված են միայն առաջին դասարանի առաջին կիսամյակի մաթեմատիկա և այբենարան առարկաների դասերը։ Չնայած դրան, նորարարների խումբը արդեն ունի, ինչպես իրենք են ասում, բա հետո հարցի պատասխանը։ Մասնավորապես հավելվածը կփորձարկվի Երևանի դպրոցներից մեկում, ինչի արդյունքում վերկհանվեն հավելվածի հիմնական խնդիրներն ու թերությունները և կշտկվեն դրանք։ Թիմի օրակարգում է նաև գործակցության հաստատումը ԿԳՄՍ նախարարության հետ, իսկ հավելվածը էլ ավելի զարգացնելու և կատարելագործելու համար նորարար երիտասարդները բաց են բոլոր տեսակի գործակցությունների առաջ։ Սոնա Աբունց, Գոր Հովանիսյան, Ազատ Լուրեր։